Vale. Yapamayan filtresini. Yerini ki filtreye gidelim. Kardeşim. One Es harsan iki çek gali. Check. Tunne. Tunnek mazere hardarvats, patrastvats, ten stana. Aynen. Kaset zeli One ananı. sec. Gayane. Gayane can, kani tare kanek? 26 monsorte. 26 de 25. Ha, hingu kes. Vets. Hamarir. 26 համարը մի շաբաթ հետո կդառնա 26։ Գայանե ջան, ունեք պրոբլեմ։ Պրոբլեմ։ Գայանե ջան, ուզում եք ամուսնանալ։ Չէ, ճիշտ ասած, բայց նայած, եթե նորմալ մարդ լինի, հա։ Իսկ կա Ունեք դեն ինչ որ պես, մեկը ինչ որ, չէ, դուք ունեք պես նայք։ ծանոթ։ Չէ, նայ, հարցին հարցով մի պատասխան։ Կա ինչ որ մեկը, որ դուք ուզում եք նրան սիրո խոստովանություն անել։ Է, օթի մեջ իլայ, ասենք։ Սիրո Չկա դեռ։ խոստովանություն։ Չէ, երևի ապագա այն մարդունով, երևի կամ նայում ա կամ չի նայում ինձ հիմա, դե մենք չգիտենք, չէ, մեր ապագայում ինչ ա լինելու, բայց այդ ապագայի մարդուն, հա, I love you baby, ես մի բան։ Ինձ ասեցիք I love you baby։ Թեկուզ։ Իս դուք ունեք ընկերուի, որ Իս դուք ամուսնացած եք, թե չէ։ Հա։ Հա, ինչքան ժամանակ է։ Դե մի 4 ժամ առաջ։ Ես ամուսնացած չեմ, գայչան։ Իսկ դուք ունեք ընկերուի, որ ուզում եք իմ համար տենց բան չկա ձեր կյանքում։ Ընկերուհին էլ շատ ունեմ, բայց դուք երևի չեք հավանի։ Ինչի՞։ Դե ես նոր նայում էի ձեր your taste, ոնց են ասում, ճաշակը, ձեր Ինչ ճաշակը։ դուք օտար լեզով եք խոսում։ Այո, շատ օտար, ամերիկյան, Դուք անգլերեն։ Ամերիկայից եք, դե դուք Հայաստանում եք բնակվում։ Հայը, բայց ամերիկայում եմ բնակվում։ Հիմա դու Ամերիկայից ես մեր հետ կապի դուրս եկե։ Օ։ Այո։ Նայ, Էլենին գիտես։ Թե որտեղ այնքը։ Նայ, Ամերիկայում է էլի ինքը։ Բանը 1.65 էր բոյնոր զանգերին, չգիտեմ նայեցիր մեր էֆիրը, թե չէ։ Հա, ինքը լոսում է, ես ափսոս, եթե ինքը Շիկագոյում լիներ, ես կգտնեի հաստատ։ Օ, դուք Շիկագոյում եք։ Լավ, եթե Շիկագոյում եք, օրինակ ինչ բա։ Ինչ բա։ Իմ հետ Ես չեք մի քիչ անցնում։ առաջ լավ հավեսով հարցեր էր տալիս Ռաֆա ջան, ինչ եղավ։ Խառնվեցի, տեսա ձեզ, որ ու ընկեր չունեք, իմ հետ չեք ամուսնան, հա։ Եթե առաջարկություն անեք, իհարկե։ Առաջարկություն եմ անում։ Այո։ Դες մի անգամից համաձայնվեցիր։ Մի անգամից, այո։ Բայց երկու անգամից պատահ համաձայնվե։ Հասկացա, դու Չիկագոյում ես ապրում։ Այո, իսկ դուք էտեղ որտեղ ո՞նց է։ Ես հիմնականում ապրում եմ մեր տանը։ Իսկ էտեղ ո՞նց է, բան կարանտինը, բանը տենց։ Ճիշտ ասած, շատ լավ է, հիմա ես քանի որ կարանտինի դե բնականաբար ես մենք էլ չենք աշխատում ստեղ, մանավատ իմ գործի պահով։ Իսկ դու ի՞նչ էիր աշխատում։ Ես աշխատում եմ, այսինքն այս գործից առաջ, որ նոր սկսել եմ, աշխատել եմ որպես ադամանդների մասնագետ արխիվաճարքի պատճառից չեմ։ Իսկ եղելա որ բան ադամանդ գողանակ փուճուր միացում։ Գողանամ։ Չէ։ Իսկ աշխատավարձ բան նորմալ է, դեանը։ Ոչինչ, հա, հաստնում եք էլի։ Դու քանի տարեկան էիր։ 25 տարեկան, 25 ու կես, հա։ Նայքո, նայ, հիմա ես խճճվեցի, դեռ մի քանի օր էլ էին ասել, հիմա ես խճճվեցի, նայ, ես քեզ օնլայն տեսնում եմ արդեն, ու խճճվեցի, հիմա չգիտեմ, էլի, պապ! Հա, լուրջ, մի հատ պետք է հասկանանք, էլ ես, պա։ Բայց կարակ պապային կենանք, թե պապան ընդեղ ինչ-որ շող կա ուղակի կողքյանց։ Պապային կարակ տենակ, ուղակի պապան ո՞նց տենանք պապային։
Nej, mit nummer ett barn, Google. Գնում ես Ռաֆոյի պապա բերումատ։ Դա նա իսկ դու ունես իշխոր պատճառ որ չես ուզում ամուսնանաս, թե այտենց այն որ մտածում ես ինչի համար ամուսնանամ, ինչ սա պետք ամուսնանամ, աշխատաբարձական մեքենանում։ Հա, ունեմ, որովհետև հիմնականում խանդոտ են լինում իմ դեպքում, մարդիկ, ու մի տեսակ ինչ են կո դեպքում խանդոտ։ Դե որ դու գեղեցիկ եք դրա համար։ Այո։ Իսկ մենք կարող ենք ձեզ ամբողջական տեսնել, թե չենք կարող։ Ամբողջական, այո, կարող ենք։ Ասենք բոյով, բուսաթով դենց։ Հա, բոյս 5-5 սանտիմետրով։ Հա, իդեպ, սա իմ նոր դիզայներորած շորերից մեկն է։ Օ, դուք դիզայներ եք համել։ Այո։ Հասկացա։ Բայց ձեր ամբողջական բոյը չի երևում, որովհետև ձեր դիզայներսկի բան վերնաշապիկը չի թողում, որպեսզի մենք վայելենք ձեր ամբողջական բանը։ Չէ, վերնաշապիկը չի թողում, որ դուք իմ տեսքը տեսեք, բայց բոյը երևում է։ 1.65 բոյը երևում է։ Կողքից հուշում է։ 1.60, 1.60 կողքից ով է հուշում։ Ընկերուհիս։ Հələ կասես ընկերուհիդ գա։ Ինքը շատ ամաչ գտա։ Ոչինչ, թոքա, ես էլ եմ ամաչկոտ, խնդրում եմ։ Ես գիտես ինչ անակնկալ եմ անելու։ Խնդրում եմ, մի հատ ասանք երբ իդ գայ։ Չէ, չէ, ինքը ամաչկոտ է։ Ես ուղարկում եմ ասեմ, որ ինչ անելու։ Օքեյ, ես քեզ ասեմ ինչ անակնկալ եմ անելու։ Ինչ։ Քանի որ մեր հաղորդումը արի ամուսնանանք հաղորդումն է, ու հիմնականում պետք է անակնկալներ չէ անենք։ Դու ինձ ուղարկում ես։ Դու իմ համար երկելու ես։ Հա։ Մենք կարողանանք ստացվի, ես գամ Չիկագո։ Դեր նայաս, կարող է երկեմ դուրդ կա գալ, մարդ ես։ Ես սիրով կնսեմ, թե դուք ինչպես եք երկում։ Նա ես նայեք նստեցի եմ այլում եմ հիմա ձեր երկը։ Դյո, օքեյ, որն ենք երկում։ Դարդը շատ է։ Քես սիրել, քես նոր տարվել, թող բոլոր բոլորներ իմանա, որ սիրտս իր քես ինքդ էլ է։ Էդ ինձ ա՞ն դիտվում։ Հա։ Կանե դու ինձ սիրարված ես։ Այ աստված իմ։ Լուրջ դու ինձ սիրարված ես, անկեղծ։ Արի անկեղծանանք իրար, դու ինձ սիրարված ես, գանե։ Հա, սպասի, լավ անկեղծանանք։ Մի հատ անկեղծությունս։ Հասա։ Նայ աշկերտիս հասա դու սիրալու։ Շատ մոտիկ մի արի չեմ տենում։ Սես տեսնում ես։ Ահա, այսպես։ Ինչ ես ծխում։ Այ քոս եմ օգտագործում, չեմ ծխում։ Օքեյ, բայց ինչ որ համուն ինքը։ Ես ծխում եմ սիլվերը եւ մենտոլ։ Օքեյ, վсё։ Իս դու օգտագործում ես Այքոս։ Ոչ, չեմ օգտագործում, բայց ես սիրում եմ Կալյան։ Սիրում եմ դերցի համով։ Ու երբ գալիս եմ Երևան, դու կարաս գնաս Աբովյանի բանը, հուկան, ունտեղ ինձ կտեսնես։ Ես Կլուբնիկի համովն եմ միշտ սիրել, բայց ես վերջերս էլ չեմ օգտագործում։ Կայանը։ Հա, ճիշտ ասած, լավ չի։ Հա, իսկ բանը, մի բան էլ ասեմ քեզ, դու շուշուտ ես գալիս Երևան։ Հա, ես ճիշտ ասած 2-3 ամ, չէ, 2 ամիս առաջ է Երևանում։ Երևի ամառը էլի կգամ։ Ահա։ Իսկ դու ստեղ գալիս ես։ Որ գաս ինձ տեսության։ Վայ, ես շատ եմ միացյալ նանգներ եղել, բայց Չիկագո չեմ եղել երբեք, կսպասեմ հրավերիդ։ Դու արդեն հրավիրված ես, բայց իսկ ես որտեղ եմ մնալու։ Ես մեկ ամիս առաջ եմ Միացյալ Նահանգներից եկել։ Որտեղ ես եղել։ Ես հիմնականում գալիս եմ Լոս Անջելես, Գլենդել, որովհետև այնտեղ հայությունը շատ է եւ այնտեղ գալիս եմ ներկայացումների հիմնականում։ Հասկացա, հասկացա։ Դե всё, քանի որ ես տեղափոխվում եմ Լոս, շուտով, եւ որ դու գաս հաջորդ անգամ, ես անպայման քեզ կտեսնեմ այնտեղ։
ist vor du gas Hayastanis gesanges? Ու ես բանը մենակ հայերից մեջ կա, այստեղ օրինակ չկա այս բանը, խոսքի ես ամերիկացին ենք հասին սարը մարդիկ են, որ իրանք չունեն այդ մորը, այդ բանը, էլի։ Իսկ դուք հետևում եք ինձ, որովհետև ես ուրախացնում եմ, թե դուք սիրահարված եք ինձ, համել դրա համար եք հետևում։ Հետո կասնեմ։ Լավ, գանե չան, էլ ավելացնելու բան ունես։ Չէ, ձեզ հաջողություն։ Օ, ձեր դիտորդները դարձան 7000 քանի հոգի կզանգես։ Դեմսիա ձեզ հաջողություն։ Օթային։ Հետո ձեզ կտեսնվենք թե կամ ստեղ կամ էլ Աբովյանի հուկայում։ Հա, ես ավելի լավ տեղեր գիտեմ, որ հասնես քաղաք գրի։ Բայց դու էլ պատասխանի։ Խոսք եմ տալուս։ Սիա, պակա։ Բակա։ Այստեղ լրիվ ուրիշ բանն է վարդեն։ Ոնց որ հիմա լրիվ ուրիշ ձև պետք է էլի դասավորվի, ժողովուրդ ջան, լուրջ չգիտեմ ոնց անենք, ինչ ձև անենք, բայց